Ինչու հակակնճիռային դիմակները քեզ մոտ չեն աշխատում, լինում է, չէ, դիմակներ կամ կրեմներ եք օգտագործում, բայց դրանք ձեր վրա ընդհանրապես ոչ մի արձագանք չեն տալիս։ Պատճառը մեկն է, որը հենց այս տեսանյութի ընթացքում էլ մանրամասն կբացատրեմ։ Եվ այսպիսի հենց շատ լավ օգտակար դիմակ ենք պատրաստելու, որը բոլոր տեսակ մաշկերին կնստի, նաև կարող է ձեր մաշկի համար շատ օգտակար լինել։ Հիմա արդեն մինչ կանցնենք դիմակի պատրաստմանը, ես ուզում եմ ցուցադրել, թե որ նյութերը կարող են օգտակար լինել, որ այս դիմակը ձեր մաշկին նստի։ Դրա համար մենք հիմնականում օգտագործում ենք թթուները, որը պրոֆեսիոնալ խնամք է եւ համադրվում է տնային խնամքի հետ։ Եթե ձեր մաշկը ծակոտիներից մաքրվում է, բացվում է, մաշկը սնուցվում է եւ մաքրվում է մեռած մաշկից, արդեն ցանկացած խնամքի միջոց նստում է։ Այս պարագայում օգնության է հասնում մեր պիլինգները, իրենք թթվային պիլինգներ են, մաշկը սնուցվում է, խնամվում է, ինչի արդյունքում էլ արդեն ձեր քսած ցանկացած կրեմ եւ դիմակ հասնում է իր նպատակին, այսինքն ձեր մաշկը սնուցվում է։ Մաշկի վրա ամեն օր կուտակվում են մեռած բջիջներ, ճարպային խցանումներ, որոնք փակում են ծակոտիները եւ թույլ չեն տալիս, որ խնամքի միջոցները ներթափանցեն մաշկի տակ։ Շերտազատումը մեր այս պիլինգներով հենց այդ գործն է անում, ակտիվացնում է բջջային վերականգնումը եւ օգնում, որ մաշկը շնչի ու ավելի լավ արձագանքի այդ խնամքին։ Հիմա դուք կարող եք ամենասկզբից եւ այդ երբ սկսեք ձեր խնամքը, ձեր մաշկը մաքրեք, հետո դրանից հետո երբ որ կլվացվեք, մաշկը կլինի մաքուր, արդեն կկարողանաք այս դիմակները դնել։ Բայց եթե ձեր ձեռքի տակ մեր պիլինգներից չկա, դուք կարող եք այդպես թեթև մաքրում անել, օրինակ քացախաջրով, պարզապես սովորական քացախով մաքրել, էլի ինքը կունենա թթվային էֆեկտ, ճիշտ է, այդքան լավ արդյունք չի տա, բայց ինչպես ասում են, չեղածից էլ նույնիսկ դա է լավ։ Դրանից հետո նոր արդեն կարող եք դիմակը քսել ու դուք կտեսնեք, թե ինչքան լավ արդյունք կտա։ Իսկ եթե ձեր մաշկը այս պայդրությամբ դիմակների ամեն ինչի արդյունքում եւ ցուրտ եղանակի կամ շոկ եղանակի պատճառով նաեւ չորացել է, ճաքճքել է, անմիջապես դիմակից հետո էլ կարող եք մաշկը սնուցել։ Իսկ հիմա անցնենք դիմակի պատրաստմանը։ Հիմա մեր խնձորով հակակնճիռային դիմակն ենք պատրաստում, որը բոլոր տեսակ մաշկերի համար էլ շատ արդյունավետ է, որովհետև ունի իր մեջ թթվայնություն եւ շատ լավ սնուցում է մաշկը, դրան տալով թթվայնություն, առաձգականություն։ Խնձորն իր մեջ շատ վիտամիններ է պարունակում, նաեւ երկաթ, ինչը նաեւ բոլոր տեսակ մաշկերի համար շատ արդյունավետ է։ Հիմա պարզապես վերցնում եք մի հատ խնձոր եւ քերում ձեր ձեռքի տակ ունեցած ցանկացած հարմար գործիքով։ Ես այս պահին կօգտագործեմ սովորական քերիչ։ Մեզ մեր դիմակի համար մի լավ մեծ գթալ հենց այսքան խնձորի խյուս է հարկավոր։ Գրեթե 2 ճաշի գթալ կամ այսպես մի լիքը թեյի գթալ։ Սրան ավելացնում ենք արդեն չափած, ես դրել եմ կողքի, ավելացնում եմ նաև արդեն չափած մի թեյի գթալ օսլա, կարող է ձեր օսլան լինել եւ կարտոֆիլի եւ եգիպտացորենի, դրա մեջ ոչ մի տարբերություն չկա, այստեղ օսլան մեր մաշկին առաձգականություն է տալու, մի քիչ էլ սպիտակացնելու հատկություն ունի, նաև դիմակի համար հիմք է հանդիսանում։ Մի թեյ գթալ օսլա եւ հիշում ենք, այստեղ օսլան եփած չենք ավելացնում, հենց այսպիսի թարմ վիճակով եւ մի թեյի գթալ ավելացնում ենք ավոկադոյի յուղ։ Եթե ձեռքի տակ չունեք ավոկադոյի յուղ, կարող եք զեյթունի յուղ օգտագործել, զեյթունի յուղը բոլոր տեսակ դիմակներում է լինում։ Այս դիմակում լավ է ավոկադոյի։ Մյուսը այլ մաշկին արդեն որպեսզի կարողանա փափկություն տալ եւ սնուցում։ Դիմակը այսպես լավ խառնում եք։ Ինքը շատ հաճելի դիմակ է ստացվում, նաև շատ լավ սնուցող։ Եվ ինչ անել, որ այս դիմակները շատ լավ մաշկին առաձգականություն տան։ Հարկավոր է մաշկը պիլինգներով մաքրել, սնուցել, ինչպես մեր տեսանյութի սկզբում ասացի, մաշկը շերտազատել, նոր այս դիմակները քսել, որպեսզի մաշկը բաց, ծակոտիները բաց լինեն, մաշկը մաքուր լինի, մեռած մաշկից մաքրված լինի եւ դիմակի մեջ եղած օգտակարությունները, այս դեպքում վիտամինները անցնեն մաշկի տակ։ Դիմակը այսպես հնարավորինս հաստ շերտով քսում եք ամբողջ դեմքին, սա նաև աչքերի շուրջ կարելի է, պարկում եք 15-ից 20 րոպե եւ լվացվում գոլ ջրով։ Դիմակը կարելի է կրկնել ամեն օր, մինչեւ արդյունքը ձեզ գոհացնի։ Եթե մեր այս դիմակներն եք հավանում, ուրախ կլինեմ կիսվել ձեր կարծիքներով կամ կիսվեք նաև ձեր դիմակներով։ Ձեր հետ էի ես, Աննա Հովհաննիսյանը, կհանդիպենք մեր հաջորդ հանդիպմանը։